Զղջումի 8-րդ այս հատվածով կշարունակեմ։ Նախորդ հատվածի մեջը տեսանք մահացու մեղքերեն հպարտության մասին։ Այս հատվածի մեջը պիտի տեսնենք երկրորդ մահացու մեղքը, որ նախանցն է և շատ քեշ սկացումն է մարդկային մեր կենցաղի մեջը նախանցը, որ հակարակ է ընկերսիրության, հակարակ է եղբայրսիրության, հակարակ է այլասիրության։ Նախանցը այն անձն է, որ միայն ինքզինքը գսիրե և ինքզինքին մասին կմտածե։ Նախանցը այլ խոսքով թշնամություն է։ Երբ մեկը կսկսի ինքզինքին մասին մտածել, այն ադեն կսկսի ուրիշին ադել։ Երբ որ ինքզինքին մասին կմտածե, այն ադեն կդառնա թշնամի ուրիշին։ Ուրեմն նախանց կնշանակի նաև ող, ողագալ, ողագալություն։ Նախանց կնշանակի ադող անձ, որովհետև իրեն, երբ որ հանգիստին չի նպաստել, պետք է ադե։ Նախանց տակավին կնշանակի նենքություն։ Եվ նայեցեք, ինչեր կծնի նախանցին, այն անձը, որ կնախանցի։ Հայերեն լեզվին մեջ մենք ունենք հիշաչար բառը, որ կնշանակի հիշել և չար, այսինքն չարը հիշել։ Իսկ ունենք նաև ասոր հակապատկերը անհիշաչար, կսենք այն անձերուն, որոնք իսկապես չեն ուզել հիշել չարությունը։ Ուրեմն նախանցը մեկ խոսքով թշնամություն է, և կսկսի, երբ որ անձը ուրիշներուն հետ իր անձը կսկսի փախտադել և ինքզինքին գուզե ավելի նպաստավոր պայմաններ ստեղծել։ Հանորամար 7 մահացու մեղքերեն մեկն է։ Մենք պետք է նախանցավորը լանք աստվածային շնորհները, մարդկային մեր կարողություններում մեջ փարոյական արժեքներում նկատմամբ, հետամուտ և նախանցախնդիր, նախանցավոր, ավելի մեր անձերը բարեզարդելու համար։ Ուրեմն եթե պիտի նախանցինք, նախանցինք որպեսզի ավելի արագինի և բարի դարձնենք մեր անձերը, և ոչ թե ուրիշներու հասցեին սկսինք նախանցելու։ Եվ նայեցեք բառը ինքնին նախ և անձ, որ կնշանակի նախ իմ հանգիստս, նախ իմ ուտելիքս, նախ իմ ուրախությունս, նախ իմ հաճույքս, իմ հանգստարանս, իմ հանգստական իրավիճակս, ինչ որ կրնամ երևակայել նախ ինձի, հետո ուրիշին, նախ իմ սերս, հետո մյուս սերերը, նախ իր անձը և հետո ուրիշ, անոր համար նախ իրեն կվնասե և հետո նաև շրջապատին կվնասե։